Իրանի դեմ պատերազմը կտարածվի տարածաշրջանի մյուս երկրների վրա, հայտարարել է Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ Ես անկեղծորեն ասում եմ, որ եթե պատերազմ լինի, այն անպայման տարածաշրջանային կլինի, ասել է նա։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին էլ հստակ ուղերձ է հղել Միացյալ Նահանգներին. Եթե հարձակում լինի, մենք կպատասխանենք ցնցող, արագ եւ շատ հզոր հակահարվածով։ Մենք կարևոր դասեր ենք քաղել եւ արժեքավոր փորձ ձեռք բերել նախորդ պատերազմից։ Մեր բալիստիկ հրթիռները տեղում են, մեր ուժը մնում է անփոփոխ, մենք հիմա ավելի լավ ենք պատրաստված, ասել է նա։ Թրամփն ու Նեթանյահուն փորձեցին ցույցերի դուրս եկած մարդկանց դժգոհությունն օգտագործել պառակտում եւ քաոս ստեղծելու համար, հայտարարել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը։ Իրական բողոքի ցույցերը չեն ներառում զենք, զինվորների սպանություն կամ շտապօգնության մեքենաների եւ շուկաների հրկիզում։ Մենք պետք է լսենք հանրային իրական մտահոգությունները եւ աշխատենք դրանք լուծելու ուղղությամբ, ասել է նա։ Սպիտակ տունը հաստատել է Իսրայելին եւ Սաուդյան Արաբիային Մերձավոր Արևելքում իր երկու հիմնական դաշնակիցներին ավելի քան 15 միլիարդ դոլարի նոր մեծածավալ զենքի վաճառքը Իրանի շուրջ լարվածության ֆոնին, հայտնել է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը։ Դոնալդ Թրամփը կոչ է արել ձերբակալել Բարակ Օբամային։ Թրամփը պնդում է, որ հրապարակվել են հարյուրավոր փաստաթղթեր, որոնք ապացուցում են, որ Օբաման 2016-ի ընտրությունների ժամանակ ակտիվորեն համագործակցել է ռուսների հետ եւ կեղծ տեղեկություններ է հրապարակել իր մասին, իր նկատմամբ ամերիկյան վստահությունը խաթարելու համար։ 100 հազարավոր մարդիկ դուրս են եկել ամերիկյան քաղաքների փողոցներ բողոքելու ներգաղթի եւ մաքսային ծառայության այսի աշխատակիցների գործողությունների դեմ։ Միացյալ Նահանգներում բողոքի ցույցերը վերսկսվել են անցյալ շաբաթ, երբ այսի աշխատակիցները կրակել ու սպանել են 37-ամյա քաղաքացու։ Պինգ-պոնգ պատերազմի փոխարեն Ճապոնիայի ու Հարավային Կորեայի պաշտպանության նախարարները սեղանի թենիս են խաղացել բանակցություններից հետո։ Մոսկվայի երկնքում հայտնվել է 3 լուսին, սա օդի սառցեբյուրեղներում լույսի բեկման հետևանքով առաջացած պատրանք է։ Սիբիրի կախարդական սառույցը Կրասնոյարսկը կրկին վերածվել է բացօթյա թանգարանի։ Ռուսաստանից, Չինաստանից, Բելարուսից, Մոնղոլիայից եւ Հարավային Կորեայից վարպետները ներկայացրել են իրենց սառցե քանդակները։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։